գտնել շատ հստակ ասեցի ինչ ինչ են կարաչարվում մեգա ակտիվ ոչ է մեգա բոյկոտ է երկուսն էլ հարկելի է եւ դրա համար ես հարթակից մի քանի օր առաջ ասի որ բոլորն ալ ճիշտ են քաղաքացու վրա չբռնանան հավատակնից չլինեն ով ինչ ուզում այդպես թե թող արդահայտի իր մերժումը այս ռեժիմին այս վարչակարգին եւ այս գործակցաբերության վտանգին։ Եվ ուրեմն ես այդպես որոշեցի ներգայանալ եւ հանուն մեր հանրապետության ապակայի ուղղակի իմ փորձը արդահայտել եւ պատրել գործակցաբերության դեմքը եւ ծրարը։ Երեք դրան էիք պատրաստվում, որ ասում եք գնալու եմ տուն պատրաստեմ ընտրություններին։ Չէ, ուրիշ բան եմ ասել, ուրիշ բան էր ագամբեցում, բայց դե դերակատար։ Ոչ, բայց դինեմ, մոտիկ եք։ Այո, վերևից փորձ։